Քերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Եվ այս վերջերս Եվրոխորհրդարանի նախարարների կոմիտեն արդեն համապատասխան դիրեկտիվա ընդունել եւ իրենց հանձնարարականը իջեցրել անդամ պետություններին նաեւ Հայաստանում մենք հույս ունենք որ դա խթան կհանդիսանա եւ մեզ մոտ շատ շուտ ընդունեն այդ օրենքը եւ ինչը մենք շատ ենք կարևորում որովհետեւ այդ թափանցիկությունը եթե Հայաստանի հասարակությունը շատ լավ քաջատեղյակ լինի ինչ քաղաքական ուժերին է պատկանում այդ հերոստանգերությունը ինչ ֆինանսատնտեսական խմբավորումներին է պատկանում ինքը կարողանա դե բոլորը գիտեն բայց դրա իրավական կարգավորումներն են պետք եւ դրանով մենք կարողանանք արդեն հասարակությունը ինքնակարգավորման միջոցով ազդել այդ հերոստանգերությունների գործունեության վրա սա է այսինքն ամենակարևոր խնդիրներն է ես կարծում եմ որը պետք է մենք դրա վրա ուշադրություն դարձնենք մնացածը նորից եմ կրկնում մեր տարեկան հաղորդման մեջ կա եւ նաեւ մենք մի շատ լուրջ առաջարկ ունենք մենք կարծում ենք որ այս պայմաններում երբ որ մեծամասամբ տեղեկատվական հոսքերը տեղափոխվել են համացանց որպեսզի հանրային մուլտիպլեքսում կարողանան նորմալ մրցակցել նորմալ բիզնես նախագծեր իրականացնել եւ գումար աշխատել հերոստանգերությունները մենք կարծում ենք կարելի է նաեւ դիտարկել հանրային մուլտիպլեքսում սլոթերի քանակի կրճատումը որովհետեւ ավելի լավ ունենալ 2-3 լավ հերոստանգերություն պինդ լավ փողեր աշխատող հստակ վերահսկողության տակ բովանդակություն արտադրող քան տասնյակ հերոստանգերություններ որոնք որևէ նորմալ բովանդակություն չեն պարունակում օրինակ մենք ունենք 7 կոմերցիոն հերոստացարագրեր որոնք ունեն մայրաքաղաքային ծածկույթ մենք կարծում ենք որ մայրաքաղաքային ծածկույթի համար այդպիսի շատ հերոստացարագրեր անհրաժեշտ չեն որովհետև ամբողջ աշխարհում մենք տեսնում ենք տենդենսիա նվազեցնել հերոստացարագրերի քանակը հանրային մուլտիպլեքսում եւ միաժամանակ բարձրացնել իրենց բովանդակության որակը եւ երբ որ հիմնադրամը գործի ինքը կփորձի օժանդակել հանրօգուտ հաղորդումների ստեղծմանը կամ գնմանը ինչը կթեթևացնի եւ հերոստանգերությունների շատ ծանր ֆինանսական վիճակը եւ կնպաստի որպեսզի աճի մշակութային սպորտային կրթական հաղորդումների քանակը մեր կոմերցիոն հերոստանգերություններում մի շատ կարևոր խնդիր կա որը քննարկում է եւ լուծում չի ստանում դա սեփականատերի եւ ֆինանսական թափանցիկությունն է հերարձակողների եւ այս վերջերս Եվրոխորհրդարանի նախարարների կոմիտեն արդեն համապատասխան դիրեկտիվա ընդունել եւ իրենց հանձնարարականը իջեցրել անդամ պետություններին նաեւ Հայաստանում մենք հույս ունենք որ դա խթան կհանդիսանա եւ մեզ մոտ շատ շուտ ընդունեն այդ օրենքը եւ ինչը մենք շատ ենք կարևորում որովհետեւ այդ թափանցիկությունը եթե Հայաստանի հասարակությունը շատ լավ քաջատեղյակ լինի ինչ քաղաքական ուժերին է պատկանում այդ հերոստանգերությունը ինչ ֆինանսատնտեսական խմբավորումներին է պատկանում ինքը կարողանա դե բոլորը գիտեն բայց դրա իրավական կարգավորումներն են պետք եւ դրանով մենք կարողանանք արդեն հասարակությունը ինքնակարգավորման միջոցով ազդել այդ հերոստանգերությունների գործունեության վրա սա է այսինքն ամենակարևոր խնդիրներն է ես կարծում եմ որը պետք է մենք դրա վրա ուշադրություն դարձնենք մնացածը նորից եմ կրկնում մեր տարեկան հաղորդման մեջ կա եւ նաեւ մենք մի շատ լուրջ առաջարկ ունենք մենք կարծում ենք որ այս պայմաններում երբ որ մեծամասամբ տեղեկատվական հոսքերը տեղափոխվել են համացանց որպեսզի հանրային մուլտիպլեքսում կարողանան նորմալ մրցակցել նորմալ բիզնես նախագծեր իրականացնել եւ գումար աշխատել հերոստանգերությունները մենք կարծում ենք կարելի է նաեւ դիտարկել հանրային մուլտիպլեքսում սլոթերի քանակի կրճատումը որովհետեւ ավելի լավ ունենալ 2-3 լավ հերոստանգերություն պինդ լավ փողեր աշխատող հստակ վերահսկողության տակ բովանդակություն արտադրող քան տասնյակ հերոստանգերություններ
որոնք որևէ նորմալ բովանդակություն չեն պարունակում։ Օրինակ մենք ունենք 7 կոմերցիոն հեռուստածրագրեր, որոնք ունեն մայրաքաղաքային ծածկույթ, մենք կարծում ենք, որ մայրաքաղաքային ծածկույթի համար այդպիսի շատ հեռուստածրագրեր անհրաժեշտ չեն, որովհետև ամբողջ աշխարհում մենք տեսնում ենք տենդենսը նվազեցնել հեռուստածրագրերի քանակը հանրային մուլտիպլեքսում եւ միաժամանակ բարձրացնել իրենց բովանդակության որակը։ Սա է ուզում ասել, որ մենք կարող ենք այդ մասին խոսալ։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ այս բոլոր խնդիրները շատ մասնագիտացված են եւ հասարակության ուշադրությունից դուրս են, առաջնություն հասարակությունը չի համարում։ Մենք մեծ ողջավորությամբ անցյալ տարի առցանց դիմում բողոքների մոդել մտցրեցինք մեր մոտ եւ կայքում կարմիր կոճակ ենք անունը դրել։ Ցանկացած մարդ կարող է առցանց 2 երկրորդ մեջ իր բողոքը գրի, իր առաջարկությունները եւ այլն։ 5 ամիս գործում է դա, մենք ստացել ենք ընդամենը 6 բողոք առցանց, որոնցից 4-ը վերաբերելի չի մեր հանձնաժողովին, այսինքն ոչ մեկին մենք տեսեք, մենք բողոքում ենք, չէ, բոլորս անորակ բովանդակությունից, չարությունից, ատելության խոսքից, անորակից, բայց մենք որևէ բողոքներ չենք ստանում եւ մեր հաղորդման մեջ կա 95% ավել վարչական վարույթները այս կամ այն խախտումների համար մենք նախաձեռնել ենք մեր մոնիտորինգի արդյունքներով։ Բողոքների այնինչ ամբողջ աշխարհում հասարակության միջոցով է դա արվում, օրինակ մի շարք երկրներում եվրոպական, նույն Բելգիայում կամ Շվեյցարիում, գործում է միայն բողոքի ինստիտուտը, այսինքն այնտեղի կարգավորող մարմինները մշտադիտարկմամբ չեն զբաղվում։ Մենք երբ կհասնենք դրան չգիտեմ, բայց դա էլ ճիշտ ասած մի քիչ հիասթափեցնող խնդիր է, ինչքան ունեմ ժամանակ։ Ես շատ կարճ, ես նաև այստեղ լավ, շատ կարճ, տեսեք, ես նաև շատ է ուզում ձեր ուշադրությանը դարձնել ազգային ժողովի կողմից ընդունված օրենքների դրականի մասին չեմ խոսա, բացասական հետևանքների մասին։ Տեսեք, մի օրինակ միայն բերեմ, որովհետև հաջորդ տարի սպասում են համապետական ընտրություններ, ազգային ժողովի ընտրություններ եւ ըստ անտրական օրենսգրքի, որի դեմ մենք պայքարեցինք, բայց ինչպես միշտ մեր կարծիքը հաշվի չառան, բոլոր յուրաքանչյուր հեռուստաընկերություն պետք է անվճար 25 րոպե տրամադրի յուրաքանչյուր կուսակցությանը։ Այսինքն անկախ հեռուստաընկերությունը, որի վրա տասնյակ սահմանափակումներ են դրած, որոնք կոշտ բանի տակ են վերահսկողության, նրանք պետք է յուրաքանչյուր կուսակցության համար 25 րոպե նվեր անեն։ Մենք հաշվեցինք, որ մենք ունենք 22 լիցենզավորված հեռուստաընկերություն, չհաշված հանրային հեռարձակողին, մարզերում հանրապետական ծածկույթի եւ մայրաքաղաքային ծածկույթի եւ ստացվում է, որ յուրաքանչյուր հեռուստաընկերություն որ 550 րոպե պիտի տրամադրի կուսակցությունների։ Դա նշանակում է, որ հեռուստաընկերությունները կզրկվեն 22-ը բազմապատկեցի 25 րոպեի, եւ 22 կուսակցություն մասնակցել։ Չէ, 27 մասնակցում է, դե հաշվի առ։ Չէ, 22 բան են մասնակցում, 22 հեռուստաընկերություն կա։ 22-ը բազմապատկենք 25-ի, հետո երբ որ օրինակի համար 10 կուսակցություն եթե մասնակցի, ոչ պակաս հանրապետական բաները, կլինի 5500 րոպե կամ 91 ժամ։ Ամբողջը միասին։ 91 ժամ։ 91 ժամ առաջինը մենք հնարավորություն չենք տալի հեռուստաընկերություններ գոնե այդ ժամանակ ինչ որ փոքր գումար աշխատել, երկրորդը, եթե մենք վերցնենք բանի շահերը, իսկ անվճարը բոլորը կօգտվեն անվճարից, անկախ իրենց ֆինանսական ռեսուրսների ճանաչելությունից, կստացվի, որ մենք պարտադրում ենք մեր հանրությանը բոլոր հեռուստաընկերություններում դիտել այն ինքը չի ուզում դիտել։ Ես ձեզ ասեմ, նույնիսկ Ռուսաստանում զվարճանքի կանալները, սպորտի կանալները եւ երաժշտական կանալները այդպիսի ֆունկցիա չունեն։ Մեր մոտ ստացվում է, որ FAST-ը, որը սպորտը ներկայացնում, ստացվում որ 21 TV-ին նրանք անպայման պետք է հեռարձակել քաղաքական բովանդակություն, ինչը մեր համար մի քիչ եւ անհասկանալի է եւ անընդունելի։ Ես չգիտեմ դա ոնց է կարելի անել, բայց դա
Չէ, կարելի է ընդլայնել աս լավ փորձը եւ օրինակ ցանկացած բենզակալոնկայի պարտադիր ընտրություններից առաջ մի տոննա բենզին տա ամեն մի հերոստաբանին, ամեն մի կուսակցությանը։ Դա նույն ոճից է, նույն սկզբունքով է։ Հա, տենց է ստացվում։ Այսինքն սա օրինակ, չգիտեմ, մարդիկ էին, որոնք կուսակցության շահերն էին պաշտպանում, հա, քաղաքական միավորների եւ անտեսեցին եւ հանրային շահը եւ մեր մեդիաների շահը գոնե այդ պարագայում մի քիչ գումարներ աշխատել, սա մեկ։ Երկրորդը, տեսեք, մի անգամ ասել եմ, նորից եմ ուզում կրկնեմ, որտեվ սա կարծում եմ փոփոխության կարիք ունի մանկական հաղորդումների մուլտերի ուղեկցությունը սուրդո թարգմանության միջոցով, գիտեք շատ լավ, հա։ Եվ էլի շատ լավ նպատակ էր, բայց հաշվի առնելով եւ գումարը, որ պետք է ծախսվի դրա վրա եւ մասնագետների պակասը, հա, ստացվեց, որ մենք թվերը մի հատ էլի չհիշում, հագից մոտ է 34 36-34 մենք տեսեք, հա, մենք եթե 2003 թվականին միջև օրենքի ընդունելը բոլոր հեռուստաընկերությունը ցույց են տվել միասին 138 անվանում մուլտֆիլմ պատտվում են, ապա անցյալ տարի 24 թվականին ընդամենը 43 մուլտֆիլմ, այսինքն այն հեռուստաընկերությունները, որոնք չեն ուզում օրենք խախտեն, հա, նրանք ընդհանրապես մուլտֆիլմեր սկսեցին ցույց չտալ։ Երկրորդը մենք խոսացինք հոգեբանների հետ, նրանք էլ ասում են, երեխաների համար սուրդոպերևոդը սխալ է, ճիշտը սուբտիտրներն են, հա։ Ինչի համար, որ ինքը սկսի, հա, ինքը սկսի կարդալ, ինքը սովորի բանին, հայերեն տեքստերին, ոչ թե լսի, այսինքն լսելը իր կարդալու ցանկություն ունակությունը իջեցնում է, հա, սա էլ է խնդիր, այսինքն ես կարծում եմ, մենք կարծում ենք, հա։ Ինչ-որ տարիքից հետո են տարեր։ Հա, բայց տեսեք, միջև 6-7 տարեկան։ Հա, միջև այդ լավ չեն խոսում կամ։ Ի վերջո չէ, երեխաները 6-7 տարեկանից սովորեն 6 տարեկանից կարդալ։ Մուլտերը 2-3 տարեկանների համար չեն մեծ մասամբ, իսկ 2-3 տարեկան երեխաների համար մուլտերը նրանք բան են, առանց տեքստերի են։ Նրանք ընդհանրապես բովանդակություն է, երաժշտություն է, հա, տասնյակ այդպիսի մուլտեր կան, մաշին կան, շարժումներ են։ Այդ առումով ստեղել նույնիսկ մտածելու բան ունենք, սա երկրորդը, հա։ Ես 7 հատ այդպիսի բան էի առանձնացրել, բայց քանի որ ժամանակը քիչ է, մնացածը եթե հետաքրքիր լինի կշարունակեմ, շնորհակալություն ուշադրության համար։